Ես 1970 եմ, քեզ մը բզդիգեի, փողոցները խենթ մգվդը դեր, դելալի գսեին ասոր, խենթալի էսել այսինքն, թրքերենով, գպախեր, գվազեր, որ մը հարցուցի ես մորոս, ասի որ, ասմարտը ինչու գվազե գպախի գոր, ասմարտը ըսավ, չարդ եղավ ըսավ, չարդին ըսավ հայմը, վիզը գդրերը, at vizin gıdırvat kuluken çaynelere yeskezi inçiri ıselov Mars poğaçı meçkıbıdı der yeskezi inçiri gıser gıvazer harçuçi inçu gısegor at martun hokin asoran çere minçev yankin verçi asan bir deve esin yev asan xent müner vorbes asvat ziren batçazer kani vor Haymı, anme hayı, mertsuçacer. Anor amar, xent aligısı inanur. Verçimek, şat metindan iki, karasun çors, karasuni kokiyin. Mezi aksoretin, garzetnik vor mezi bidiçi aksoren, kani vor mek, karavartyan, soren gudayink, akaraga derer hayrız. Soren gudayink, Alür fabrika uneyink, alürü gagayink, gudayink, oktagar gırlayink karavarçan, anoramar, polor, adanan, aksuretsin, mezesi vurtuk oktagar gırlakor, ındaniko bidi çertak. Indanikov geçsak bene kandeğe, miçe verçin, ankam ormna desak vor, irigune, babayız turega vor, vağı miçev gesor, astığın bidellaktuk. Fabrikanegan, serkeriniz kravetsin, Ամենինչը մենք վրանի սակուստով քիչմնար ուդելիկ արենք սկսանք քալել գարկեր ունենք ակարագի գարկերով պերծուցինք ջամփայելանք բայց միջև որ պատրաստվենք նույն օրը պետք էր ելայինք ջամփայելանք օր քիշեր եղավ կես քիշերին մեզի հետ շախբազյանները գային իրենց կարաբանը թուրքեր Մեր ջամփան շեղեցուցին, թաշտերում մեջ տարին, at կարաբանները, մեջտեր անոնք մեզի պիտի մորթեն եղեր, տեսանք, որ ցիավորներ եկան, ըսկսան թրամները, եթե թրամ չիդակ մորթերնիտ պիտի դակ։ Ես աչքիս արջևատ դալի ալին, խենթալին, խնդիրը արդյոք բզդիկ էի, 7 տարեկան էի, վախով գբորայինք, ինձ մե բզդիկ եղբայրի, ուրիշ եղբայրն ալուն էի, Adiga 2-3 տարեկաներ ամենքս լալս կսանք մեզի մդրագ ինչ եկիտես ասան խոշոր կավազանով բաբայիս կզարնեն գոր տրամդուր մամայիս կզարնեն գոր ինչ աչկերնիս արջև ամեն պան արին մամաս ոսկեղնները խել կրավ դեղ մը բահեց վերջը մինչև վարավոտ ասանք չարչարեցին ամեն ինչ հապուշտագեցին Ձեծեցին երիք մարդիկը և պախանքացին, հետևյալ օրը մենք հասանք Օսմանյա սսված քյուղմը, որ իպր թե հոնք բանգար, կարավարության փողոց կեցինքն է, արդեն անոքսին պաներ են, միշտեր իրենք խրգած են, ամենը գողոպտող են, հոմ մնացինք 2 օր, ատպզիկ եղբայրս սոսկալի հիվանդացավ Հիվանդացավ բժիշկ չի գա։ Եղբայրներուն ինչ է։ Մգրդիչ էր եղբորսան։ Okay. Levonti Azadian, scene 74, take 3. Digin Azadian şarnagi ardega var. Barmıçın ar mahacirin Ayo. Ayo. Açkeri gur. Türk mügar, vor gumurarink, hayırnal gımıhkanayın, iren pangudayın, tramgudayın, udelik gudayın. Yer çartı ıskısav, asmartı, ıskısav boral, mekadal inci perek, zungis fıra, yesan mekat haymu mertsinem, vor tıraq dertam, anak gardze gor. Gıbora, mart mı güze vor, haymu güze vor, Peren de iri inknal mertsin. Paçayırın genel tramçıdın?
Առաջ կուտային, երբ ասիկա լսեցին ալ հայալը մնացած տեղը, ամենքս մենք ակսորվեցանք, ինքնա վերադարձանք, տեսանք մեր ածեր։ Թուրքը։ Թուրքը։ Մենք ճամփան կացինք, բավական կացինք, Հասանբայելի դեղ ըսված քյուրմը անտիպեցանք։ Հոնդեղը մայրս ըսկսավ գերագուր եփել, մարդմը հայմը, ասանք տավալելով գուկագոր։ Ասին որ ժողովուրդը այդ բոլոր գարկերով շարված ենք, երտանք որթել գարկ ունենք այն ժամանակ։ Հա, ասին աս մարդը կինով է, ասին, միշտեր մարդը անոթի է եղար, ձեծած են թուրքերը, երբ եկավ, մայրս անոր ուդելիք տվավ, հաց տվավ, և քնած, մենք ալ հոն քիչ մուդելիք գերանք, պաներինք, ճամփան կացինք, որ At martı mertutseren, asank lerinal gırtınsutseren, mergatsutseren, anank, meraz desank, miştir martı anotutenen, asank kalegoriyagır, verçinal desank vor arünlerum meçe, asank kiç mantin katsink, uriş mart mu nuytsevo, pats inç pes mertutsink çek gider, nuytsevo, Նորեն մեր ծուցերեն, բադը գրտն ծուցերեն, մինչև հալեպացանք, բայց հայրս շատ ծանր հիվանդացավ, այդ բզիկ եղբայրս հիվանդացավ, հոնդեղը քանի որ թիֆոյ էր, մյուս եղբայրս և ես հորակրոջուս տունը տրին մեր երկուքը, քիշերով անոքալ հալեպի մեջ են թուրս բիդահանեն, Հորակույրուս մեծ մայրս սավ, որ թուկսավ, պախեկսավ, թող չդեսան, նայն ծեզիկոն է, մենք ալ ուրիշ տաղ է, հալեպի մեջի չենք գիդեր, մայրս արս ուրիշ տաղ է, կիշերով, ատտեղը կերզման կա, կերզմաններում մեջ ենք պախենք, որ հայերը մերեր են գես թաղված, գես թուրս, ասանք մարդեր, դեսանք շատ վախով կացինք տուն, թուրը զարգենք, չեմ պանար, որ կգարձենք, որ ոստիկաններն են, Մենք շատ բորացինք, վերջապես հայրս մայրս մեզի լսեց կիշերով, հոն, այդ կիշեր բոլոր չի կնացանք, ոչ մեկերնես, բոլոր ընտանիքներ։ Levonti Azadian, scene 74, take 4. Digin Azadian, սկսի, բադմեր։ Այո, և հոտը հայրս իվանտեր եղբայր, բզիկ եղբայր սալիվանտեր, մի քանի օր վերջը ճիշտ մեզի ալ քիշերով եկան ոստիկանները քշեցին դարին բայց հայրս ջարոմ ու ջամփան քաղաքի մեջը փախավ սավոր մինչև որ ուսավ բաղը գեսոր 12 մեզի դարած դեղերնի շատ քեշ տեղ մներ զեբիլսված դեղ մներ որ հայեր անդեղ են գտանեին հալեվը Թուրքիայի գազմեր այո անդեղեն ճամփորդեին քալելով ամեն բանով մենք կացինք անդեղ ահագին ժողովուրդ մերած մարդիկ գարկերուն վրա կպերցնեն մարդիկը աղբի բես աղբի գարկերուն մեջ կդանին քետ կտապեն այնքան ժողովուրդ որ ալ մենք մեզի ալ դերզոր բիդե խրգե մայրս կնած աղաչեց որ մեզի մինչև գեսոր հոսցկեցեք եթե գարելի ամուսինս ալ կամ միասին երտանք Ճիշտ կեսօր էր հայրս, տեսանք որ հերոյ են, գարկմը վարձած է, այդ կիշեր, ահակին ոսկի տրամ դված է, բանին, հալեպի բուսագալին, մեզի դերզորեն ազադած է, բայց ուրիշ ճամպան, սյուրյո անաբատները մեզի ըսկսան բանով, ենթանի վագոններով, թրենով ճամփորդել, Կացինք տեղմը որ ոչ տունգա, ոչ պանգա անաբադի մեջ մեզի ծկեցին և հոն չադր մթրինք վերջապես ատեղը մայրս սոսկալի հիվանդացավ, հայրս քիչ մարող ջացած կդավ, մեմնա տեսանք որ հայրս չի գա, մեր մեջը չէ, հայրս կացեր է որբեսի մեզի ջարմը կտնա որ քյուղի մեջ մնանք Մենք երեք ճոճող բզդիգը հիվանդ է, մայրս հիվանդ է, ես 9 դարեգան եղա, 9 դարեգան ինչ կրնա մնել, ժողովուրդը մեկ կողմեն գմերնի,
մեկ կողմեն թաղել չի գա։ Սեր ընտանիքը մեկը մերով։ Մեր ընտանիքեն ատնեղն մեր ընտանիքեն արդեն մենք 3-4 հոգի մնացինք, 3 քույր ես եմ, երկու եղբայրներս բզիկ է, մայրս ալ հիվանդ է։ Մեկ հատի հիմա գաբրի որ այս ադենս։ Մեկն աչապրիր կոր հիմա ինձ մե ուրիշ։ Վերջը սկսան աստեղը չադրներում մեջը քալ եւ աղջիկ բացնել։ Կին մեկավ, օրին մեկը, ըսա որ ես սավակ չունիմ թուրք կին մներ, պաշտոնյայի գին է եղար։ Ես քեզ վիդար արնեմ։ Մայրս լացավ, ես լացի, ինչպես պիտի առնենք, չեմեր թարսի, հայր չունիմ, մինակ, ինչ պիտի ենք, շվարեցանք, օրին մեկը, ըսավ իմ պաշտպանս կորզավորս պիտի խրգեմ, վաղ ըսավ, քեզի ըսավ, գդանիմ ըսավ, ավոր հակուս կակցնեմ, պախլավա գուդես, աստղը չորհացով գապրիս կորսի, չորհացալ չուդեմն է, չեմ ուզեր կուդունու դաբրիլսի։ Վերջապես քիշերով, ձեր հորեղբայր մունեինք, անոր հետ ինձի Դամասկոս խրգեցին, մեծ մայրս, կերիներս Դամասկոս էին, բայց at քիշեր, կացած ժամանակնից, սոսկալի, վագոնի մեջ նստած ենք վրամփած է, at պանը, որ գարկը, Բաղերոտ էր անդեղարա։ փայտ կվարեին, փայտին ասանք ամեն մեկ կրագը փուֆ-փուֆունեն է մեր վրա գտապի, որ վրամփած է, ճիշտ յեդևնիս է, գայրիկ որ միջև արավոտ ասանք այրելով, Դամասկոս ասանք, այն օրը ես Դամասկոս ասա, 2 ժամ քալեցիք թուրքերում մեջ են, սոսկալի վախով, at քիշեր բարգեցա, վերմագիս վրա ասանք, ցերկս ասանք կտնեմ գոր, կարծես թե վերմագս փուշկա ցերկերուս կմտնագոր։ Քիշերով բորալով էլա մեզ մայրս ինչ կա ասավ, ցերկերս փուշկը խոթեն գոր չեմ գնալ գոր բարգելսի։ Անոք ինչ ընեն, բժիշկ չի գա, փանմը չի գա։ Միջանադեմ մենք այդ չադրներուն դագը հիվանդ ենք, փանակ, թուրքական փանակ մգար, այդտեղ հայ բժիշկ մգար, Սուրեն Ազիրյան անունով, ադիգա մեզի մորուս թեղ պերավ, թեղն ալ ինչ է, սոլֆատ կինին է, մայրս քիչ մատ թեղին վրա առողջացավ, ամեն օր գերտայի այդ փանագի մեջ այդ հայզին որը կգտայի, թեղ գպերեի, բոլոր ուրիշներուն ալ գուտայի այդ թեղն սոլֆատ է եղել, գաստեր քիչմը, մի քանի օր վերջը կացի, որ բժիշկը թունավորեր են, թուրք զինվորները, ըսի որ աստեղը բժիշկ մգար ինձի թեղ գուտար, անիգա մերավսին, Ոտեղը հայ զինվոր մգար, հայ է եղր, չեմ գիտեր, սավ, բժիշկ ասկիշեր թունավորեցին մեր ավսավ։ Եվ ատեղը թեղնալ չունեցանք, ամեն ժողովուրդու հիվանդ է, ես ալ հիվանդացա, թե վախ կա, թե ալ անակստություն, ինձ ալ փոխանցվեցավ։ Ինչ ծանր հիվանդ է կամինակցում։ Ինձ ալ փոխանցվեցավ, բոլոր մազերս տապվեցան։ Levonti Azadian, scene 74, take 5. Հիմա ես երբեմն երազիս մեջ է, բարգա ժամանակս վրաս աստած է, անքիշեր, որ այդ կրակները տապվեին վրաս, այդ ճամպորդյանս վրա, կսկամ, մեկ են գարտանամ գարձեմ, որ կրակներ գտապին գոր, գայր է, գարտանամ, Եվ ինքսինքիս կուկամ, միչև հիմա աստած է, մինագադիկա վրաս շատ կեշ աստած է։ Իրեն նայր, նույն բան ասե, բոլոր ադեն իրեն նայր, Այո։ սկսի։ Նորեն, նույն բան իրեն հա, երբեմն երազիս մեջ, ինչպես որոսի, ճամպորդած ժամանակս այդ գիշերը բոլոր գրակներ վրաս կտապեին, վագոնեն, պատ կվարեին, պաց վագոնին վրա, միջև արավոտ, ադիկային վրաս աստած է, միջև հիմա գիշերները երբեմն երազիս մեջ է,
նույն գրակները գտապում վրաս կարծեմ որ գայրի գոր մեմնա գարտնամ նորեն գսկամ այրվածքներ կարծես թե գդեսնամ ասակ կյանքից մեջը շատ բան տեսա բայց ամենաահրելին աղջիկ մգար անքան օչիլներով էր Էլիզանոնով միլիոնադեր գսեինք իրեն գբդդեր շատ նուրբ քեղեցիկ աղջիկերի քույր եղբայր էին եղբայրը գործուվեցան մերավ մեմնա դեսանք որ աղջիկնա գործուվերը աղջիկը թուրքմը փախծուցած է եւ at միլիոնադեր աղջիկան անա կավոր հագծուցած էին որ չես ճանչնարատ at օչիլով այսինքն միլիոնադերը սենքն է միլիոն օչիլ ունի Անոր համար օչիլներուն համար միլիոնադեր գսեին մի անգամ Ալը դենչը շատ օջար չի կար որ լվաց վեր աղջիկը փողոցները դունչներ որ Սերնդանիքն ինչ մեկ օչիլ ունի շատեր ունեին մի մայրս անգամ մաքուրեր որ մեկ հատ օչիլ չեցեր մեր վրա բայց ամեննալ օչիլ ունեին մեր վրանալ երբեմն օչիլ գուկար բայց Չուր մը կտնարն է անմիջապես պիտի լվար, չուր օջար չէիր կտնար, երբեմն պիտի կտնայիր, որպես լվացվին, խմելիք չուրու թրամով գարնեինք, անալ, անգամ մտեղը մենք անցնենք որ, զարավ ենք, չուր պիտի խմենք, ասանք խոշոր պարջով բաբաս չուր մարավ, որ պիտի խմենք, հերու են at ոստիկանը, որ մեզի գդանի գոր, at ճամպան, զեպիլի ճամպան, Պարչին վրա զարգավ, թե պարչը գոդրեց մարդուն պարչինալ, չուրունալ տապեց մեզի, արան չուրի ծկեց։ Ասորերն անցանք։ Դեղմը չուրմը հանդիպեցանք, որ գգարձենք, որ ասանք մակուր չուր մնե, բայց չուրին հատակը չեր է վարգոր, կանակ չուր մներ, ամեն մարդ սկսավ խմել։ Չունա խմեցիր։ Չէ, իմ մայրս քիչ նուրբ էր, ըսա որ գեցեք նայենք, ով որ խմեց այդ չուրեն, մարեցավ։ Միշտ էր թունավոր չուր է եղեր, անոր մեջի օծեր գաբրին եղեր։ Շատ մարդիկ այդ թունավոր չուրեն ալ մերան։ Թուրքիայի չուրն է հնիկական։ Թուրք անաբադի չուր է, Թուրքիա ամեն դեղ Թուրքիա է, Թուրքերը արդեն ամենը թանագով չիմորտեցին, աս ծևերով ալ, որպանոց մգար, at որպանոցի մեջ ճոճուխներ հավաքեցին, որ ծեզի գերագուր բիդի գերցնենք, թեղ թրին, at ճոճուխներուն ամենուն աչկը գուրցավ, հիմա թեր at գույրերեն, պանը Կալիֆորնիա մեկ հատ կհիշեմ գորգա։ Անոնը ինչ է։ Անոնը մորցա ինչեն է, բայց շատ գույրեր մեկ որպանոց ճոճուխ հավաքեցին, ամենուն աչկնա թեղ բիդի տնենք սերով, պան մտրին, որ աչկերն չեր տեսնար այդ ճոճուխներուն աչկերը։ Անոք, որ չար տեսան, մեր How much film do you have? How much Ano. tape? Quarter. All right, şarnaki. At çocukları borpanotzen açkeri gursan sıketin meştır. Şaderi açkı çerdesnar araç kone açkerinin gidesnar gertayın gumrayın gertayın xoder gudeyin Հիմա at xoduna վերջին at xoduna չգրցան ուդել մերան չիմերն օներնալ միչև մերնին գույր մնացին եր աչքերին կոց գույր մնացին Մերած ադեն ինչպես մեծ բաբա իմ հայրս մերած ժամանակը սկսա բորալ աման ինձի չուանով բիդի գախեն սա չուանը ցերքեն արեք ես բան մչրի ես ինչ կվախնաս կորսի անցան at panerës adiga yesësi tanagov çuanlar gëdrem իրենալ գմերցնեմ չէ չիմոդենասա քեզի ալփանգնեն քեշությունգնեն մեր ասկականները մեկնալ ճիշտ չգախեցին բայց շատ անգամներ իրեն մահվան ասանք բաներով բռնեցին
իրեն նեղեցին բիդի գախային աչքին արջև եթեր մերա ժամանակը at բանը գուկագոր չուան գուկագոր բիդի գախեն իրեն ասկագաններս մեկնալ ասանք պիտի մերնի սկսավան գողեն են փախիլ մեկ օր արդվն է մինչև իրիգուն դունի մեջը չի գնար գոր կալեր կեդինը սողալով գպախի գոր որ թուրքերը իրեն պիտի մերցնեն մի վախնար գսեն կոր թուրք չի գահոս չէ ինձի պիտի մերցնեն ինձի պիտի փռնեն ինձի պիտի պաննեն թանագոդեն Adi yur Adi Urdesa, Vorme Kaka. Levonti Azadian, scene 74, take 7. Ad badmıçını badmı vur. Ahçıge batsındari verçi adgine. բացունդարի վերջը պիտի մերնի գգարձե գոր որ իրեն պիտի փռնեն մեր ասկագաններեն մեկնալ ասանք երիտասարդ աղջիկը եդևեն գվազեն գոր թուրքերը պիտի փռնեն որբեսի փախցնեն ինքսինքը նեդեց ճուրին մեջը իմ մոր եղբորս աղջիկը մամային թանագով մերցուցին աղջիկը փախցուցին հիմա սևերա գետեր եւ Աբդուլ Ղաֆար անունով մարդը փախցուցած է զավակներու դերը բայց անգամ ու մեզի նամակ գրեց ըսա որ աս նամակը գրելու ժամանակ 3 անգամ աչքի սարցունգեն ավրվեցաված նամակին բարի քրտյունը ով ողջը ինձ ասացին լուր խրգեցեք նամակ մարին մեր ընտանիքին վերջը մենք նգար խրգեցինք որ ազատվածներ ասանք մենք ազատված ենք ասելով at մարդը մեմնալ ադախճիգեն քրել չի դվավ զավակներ ունեցել է սևերագե եւ չգրցանք մեմնալ անոր դեսնալ իմ հոր եղբայրս 4 հոգի մեջ են մեկը իմ հոր եղբայրս է դերզորը մորթած ժամանակնին ամենը գմորթվին գոր մերելներուն դագեն մնացեր է մյուսորը փախավ եկավոր գրնագը փոլոր թանագով ասանք քիչ զարնելով չեմերած եթե ասված բիդի չմերցնեն է մարդ չմերցներ եղեր տարիներով ագանչը խուլցած էր եւ անիգա միշտ ագանչը խուլ էր եւ վախի մեջներ մեր ժամանակնալ ճիշտ ըսածիսպես թուրքերեն վախնալով բորալով մերավ իր յանքին վերջին օրերնալ 4 Thank you.